2019 թվականի հունվարին էր, որ բնակիչները տեսան այս շենք, այս փոքրիկ կրպակային այս շինության վրա կախված էր այսպես մի հատ երևի A2 ֆորմատի, A3-ից մեծ էր, բանը, այսպես ցուցանակ, որտեղ նշված էր, որ այստեղ կառուցվում է բազմաբնակարան շենք, այդքանը եւ հեռախոսահամար էր տված քաղաքապետարանի եւ այլն։ Եվ այսինքն հենց այդտեղից սկսած բնակիչների իրավունքը խախտված էր, որովհետեւ պատշաճ չէին տեղեկացվել։ Այդ ցուցանակը երևացող այդպես տեղում չէր, բնակիչներին ոչ մեկ այդպես հատուկ չէր կանչել, խոսել, տեղեկացրել, եւ այդ ցուցանակն էլ օրենքի համապատասխան ձևով արված չէր։ Դե մենք սկսեցինք հարցում կատարել քաղաքապետարան, ես ինչա կատարվում, բացատրություն տվեք եւ այլն։ Եվ կամաց-կամաց պարզ դարձավ, որ կա այս հողատարածքը բանը գնաց մեկ այլ կազմակերպություն, նախկին սեփականատիրոջից, որտեղ տարբեր ժամանակներ էստեղ էլի փորձել են շենք սարքել, էլի։ Եվ ուզում են էստեղ էս բանը 12 հարկանի շենք սարքել։ Կառուցապատողը անազնիվ եւ այսպես մանիպուլատիվ գործիքակազմ կիրառել էս ամբողջ էս գործընթացում։ Անընդհատ փաստեր են խեղաթյուրվել, անընդհատ, այսինքն սուտա որ տարածվում, հա, եւ այդ ամեն ինչը կաթիլ առ կաթիլ լցվում է համապատասխան պաշտոնյաների ականջը, եւ այսինքն այս բնակիչները իրենց բողոքը ավականի միջոցով, ավականո անդամների միջոցով, այլ մարմիններ, նամակներ ուղարկելու, բողոքներ ուղարկելու միջոցով են արտահայտել։ 4-5 նամակ է ուղարկվել միայն 2019 թվականին։ Եվ 2019 թվականին նաեւ բնակիչները տեղեկացան, որ կառուցապատողը հավաքել է ստորագրությունների փրև, թե այս տարածքից, որ համաձայն են շինություն կառուցվի։ Հետո պարզ դարձավ, որ այդ ստորագրությունները հավաքված են ոչ թե այս անմիջապես ազդակի շենքերից, այլ ավելի հեռու գտնվող շենքերից, եւ այսինքն տարածքներից, եւ ընդամենը մի 30-35 հատ ստորագրություն կազմակերպվեց, եւ 500 ստորագրություն հավաքվեց այս բոլոր հարակից շենքերից, ուղարկվեց քաղաքապետարան, որպես ապացույց, որ համայնքը էստեղի համաձայն չէ այս տեսակ շինարարության եւ կառուցապատման։ Ասում են, սեփականություն ունի այս տվյալ մարդը, ուրեմն կարող է իր ուզած չափսով շենք սարքել, եւ գիտեք, այդ նորմերը, բաները լրիվ հնացած են քաղաքաշինական։ Եվ ի՞նչն է ամենամեծ խնդիրը, որ հատկապես այս վերջի տարիներին, որ տարբեր տեղեր բարձրաձայնվում է, ժողովուրդ ջան, քանի այս ամեն ինչը հեղափոխություն եւ այլն եղել է, բերեք այս քաղաքաշինական նորմերը փոխեք, այդ գոտիավորումը վերջապես սկսեք, որ այս անընդհատ, տեսեք, թեժացող կետերը շատանում են, անընդհատ բողոքները, որովհետեւ ի՞նչ են, նորմերը հնացած են, ճարտարապետական այդ գաղափարախոսությանը, փիլիսոփայությանը, մարդկանց կենսամիջավայրին չի համապատասխանում։ Եվ հնացած են, պիտի փոխվեն դրանք։ Եվ տեսեք, այսինքն այդ փոխելու գործընթացը չի սկսվել։ Փոխարենը մարդիկ, ովքեր ուզում են գերշահույթ ստանալ, այդ հարստանալու մաղձից բերում են, թույլ են տալիս, ուզում են թույլ տալ այս կոնկրետ սրապարագային, որ այստեղ շենք կառուցվի։ Այսինքն չի հաշվի առնվում այն ձևավորված կենսամիջավայրը, որ այստեղ կա, չի հաշվի առնվում այս բոլոր բնակիչների կարծիքը, չի հաշվի առնվում այն ժառանգությունը եւ այն պատմությունը, որ կապված է այս տեղանքի հետ, այստեղ այս մարդիկ, բնակիչները կապրիշ չեն անում, ասելով, որ գիտեք, այստեղ մենք չենք ուզում որևէ մեկը գա ապրի։ Այստեղ ուղղակի մարդիկ ասում են, այս ամեն ինչը, որ ստեղծված է, մի քանդեք, մի պղծեք, հասկանում եք, սա է ամբողջը։ Ամենամեծ հեգնանքը այս ժողովրդի նկատմամբ, ամենամեծ ձեռառնոցին, գիտեք որն է, կառուցապատողը նամակ է ուղարկում եւ բացատրություններ է տալիս քաղաքապետարանին, հետեւյալ բաները նշելով.
Քանի որ այս տարածքը խնամված չէ, քանի որ լուսավորված չէ, քանի որ կեղտի մեջ կորած է, քանի որ շներ են այստեղ անընդհատ, քանի որ ծառերը փտած են, քանի որ գողությունները այստեղ շատ են, ես բերում եմ այստեղ նոր նախագիծ, որ այս տարածքը դարձնեմ բարեկարգ։ Հասկանում եք, քաղաքային իշխանություններին, քաղաքապետարան, թաղապետարան, այս մարդիկ անգործության մեջ են մեղադրում եւ ասում են, մենք ունենք դրա լուծումը, բերում ենք այստեղ մի բարձրահարկ շենքով, այդ բոլոր հարցերը ուզում ենք լուծենք։ Հասկանում եք, այսինքն ես չգիտեմ այդ մարդիկ իրենց հույսը ում վրա են դրել, ինչի վրա են դրել, ինչից են այս բաները առաջանում։ Երբ որ կան խնդիրներ, կառավարչական հմտությունները, կառավարչական փիլիսոփայությունը հուշում է, որ դու նախ պիտի փակես խնդիրների հոսքը, այսինքն որ նոր խնդիրներ չառաջանան, հետո նոր սկսես եղած խնդիրները լուծել։ Այսօր նորմատիվ այս քաղաքաշինական նորմերը չփոխելով, զոնայավորումը չանելով, խնդիրների հոսքը ինքը փակված չի։ Եվ դրա համար այսօր էստեղ մենք ունենք այս խնդիրը, հասկանում եք, որ բերել են 3-4 հարկանի շենքերի կողքը, ուզում են իրենց ուզած ինչ-որ մի հատ անճաշակություն հրամցնեն այս ժողովրդին։ Մենք փորձում ենք իրավական ճանապարհով հասկանալ, թե այս ինչ ձև են սեփականացրել, որովհետև ինչպես արդեն նշվեց, սա եղել է համայնքի սեփականությունը, խաղահրապարակ, հետո վարձակալությամբ տրվել է որպես ավտոկայանատեղի, հետո հողի նշանակությունը փոխվել եւ որոշել են այստեղ շենք կառուցել։ Քաղաքապետարանի աշխատակիցները շատ ստանդարտ պատասխաններ են մեզ տալիս, ինչ որ հիշեցնելով, որ այսինչ թվի նշենքը սենց այս տարածքը սեփականաշնորվել է եւ այլն եւ այլն։ Վերջին բանը, որ եղավ ավականունիստը օրեր առաջ, մեր մոտ տպավորությունն է, որ քաղաքապետը այսպես մի քիչ ոնց որ կառուցապատող ընկերության փաստաբանի դեր է կատարել, էլի։ Ցավում եմ դրա համար եւ հուսամ եմ այս մոտեցումը եւ այդ հեգնական արտահայտությունները, այդ ցինիկ արտահայտությունները, որ այս ժողովրդի նկատմամբ ասվեցին, հուսամ ինքը կվերանայի եւ այլ մոտեցում կդրսևորի։ Եվ քանի որ ինքը հանդիպել է կառուցապատողների հետ, շատ լավ կլինի, որ այս մարդկանց հետ էլ հանդիպի, առաջին ձեռք տեղեկատվություն ստանա այս մարդկանցից, որովհետև ես վստահ եմ նաև իրեն թյուր տեղեկատվությունը տրվում։